մինչև 2050 թիվը բնակչությունն աշխարհի աճելու է, էներգիայի նկատմամբ սպառումը մոտ 3 անգամ ըստ նախնական հաշվարկների մեծանալու է։ Իսկ եթե 3 անգամ մեծանալու է, հաշվարկներ կան այդ էներգետիկ գործակալության կողմից միջազգային, որ նավթը եւ գազը սպառվող են եւ եթե լինի էլ, ապա չի բավարարելու։ Եվ այդ պատճառով ներկայումս հետաքրություն է ներկայացնում հնարավոր այլ ընտրանքային էներգիա աղբյուրների որոնում։ Հիմա մեր խնդիրն է կենսաբանական մեթոդներով ստանալ կենսավառելիք։ Պետք է իմանանք, թե ինչ աղբյուրներից, օրինակ թափոններից, զարեջրի թափոններից, սպիրտի արտադրության, ալկոհոլի արտադրության թափոններից, ներկայումս մենք պետք է կատնամթերքի արտադրության թափոնները վերցնենք, եւ ընդհանրապես լիգնոցելյուլոզային թափոնների մեջ մենք գիտենք, ինչ ածխածնի աղբյուրներ կան, որոնք կարող են օգտագործվել բակտերիաների կողմից։ Այսինքն թափոնների ընտրությունն էլ պետք է լինի նպատակային, ոչ թե ուղղակի մենք սա ունենք այդպես պատճառով։ Եվ մենք գիտենք, գարեջուր, ալկոհոլ կամ կատնամթերք համարյա բոլոր աշխարհի հիմնական երկրներում արտադրվում են։ Եվ երկրորդը, եթե ունենք այդ թափոնները, ապա ինչպես դա վերամշակել եւ կարողանալ օգտագործել, որպեսզի ստանանք, այսպես կոչված, ինչ-որ product։ Հիմա մեր խնդիրն է ստանալ կենսավառելիք։ Աշխարհում կա թափոնների խնդիր, ախտոտում են էկոլոգիան, չէ՞։ Հիմա մեր խնդիրն ի՞նչ է՝ օգտագործել թափոնները, այսինքն մաքրել բնությունը, որպես այդպեսին իրականացնել, այսպես կոչված, տնտեսապես շահավետ մի product ստանալ, որը կլինի բավականին մատչելի, որտեղ եթե լինի այս օրադրությամբ թանկ, ոչ մեկին դա չի հետաքրքրում։ Եվ երրորդը, ունենալ այնպիսի մի product, որը ունենա, օրինակ, մեր դեպքում կենսաջրածինը, որը ունի առավելություններ տարբեր այլ, օրինակ, բենզինի, օրինակ, նավթի եւ այլ էներգետիկ ռեսուրսների նկատմամբ, այսինքն նա 3.5-4 անգամ ավելի արդյունավետ է։ Եթե ներկայումս 1 լիտր ջրածին օգտագործենք, ապա դա հավասարազոր է 3-4 լիտր բենզինի, այսինքն օգտակար գործողության գործակից այդպեսին է։ Աշխարհը գնում է դեպի ածխածին չպարունակող էներգետիկ աղբյուրների օգտագործման։ Հիմա իհարկե պետքա ոչ միայն կենսավառելիքի մեթոդները կամ տեխնոլոգիաները զարգացնել, այլ նաև բոլոր հնարավոր այլընտրանքային էներգիա աղբյուրների, օրինակ քամու, արևի, բոլորը, որպեսզի կարողանանք մենք ունենալ հստակ, ասես ասած, էներգետիկ անկախություն։ Դա շատ կարևոր է։ Այսինքն մեր խնդիրը, որ մենք ունենք, ոչ միայն դիտական խնդիր է կամ տեխնոլոգիական, այլ նաև քաղաքական, որտեղ դա շատ կարևոր է, ասենք եթե մարդը ունի սեփական էներգետիկ ռեսուրսները, ապա իմ կարծիքով ավելի կարող է լինել անկախ։ Բավականին երկար տարիներ զբաղվում ենք այդ ուղղությամբ, կենսաջրածնի արտադրության ուղղությամբ, օգտագործելով տարբեր ածխածնի աղբյուրներ։ Հասել ենք այնպիսի տեխնոլոգիա, որ արդեն մենք 10 օր անդադար կարողանում ենք մեկ ներգործությամբ արտադրել, ունենալ այդ process-ը, այսինքն հայտնաբերել ջրածին։ Մենք հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ ֆինանսավորում գտնելու, իրականացնելու մեծամասշտաբ փորձարկում, որտեղ մեծամասշտաբ փորձարկումից հետո դու կարող ես լուրջ հայտ ներկայացնես այդ product-ի արտադրության համար։